Սկսենք հյուրերից Արարատ Արմենիա։ Մեկնարկեց հանդիպումը։ Դարպաս այսօր պաշտպանում է Վալերիո Վիմերկատին համար 77, խաղային սխեմայի փոփոխություն տեղի չի ունեցել, 4-3-3 դասավորությամբ է կրկին խաղում Արարատ Արմենիան։ Պաշտպանության ձախ եզրում Եգոր Կլիմենչուկ համար 11, աջ եզրում Դավիթ Տերտերյան համար 5, կենտրոնում համար 81 Դիեգո Գոնսալես Բարբոսա և համար 3 Խուլիո Բուենո Ջունիոր։ Հենակետային վերջին վարկյաններին Ալաշկերտը կարող էր ոչ ոքի կորզել, եթե Ժոզե Մբալոն նպաստավոր պահից օգտվեր։ Օտուբանջո Իշխանյանը նրան զրկեց ազատությունից, իսկ այստեղ խախտում և 11 մետրանոց։ Կրկնվում է նախորդ խաղի սցենարը այս թիմերի միջև կայացած, առաջին շրջանի հանդիպան մասին է խոսքը։ Արարատ Արմենիան հենց 11 մետրանոց հարվածով էր բացել հաշիվը։ Ահա Օտուբանջոն գնդակով էր, հեռացրեց գնդակը Իշխանյանը և այո, Արթուր Գրիգորյանը խախտեց կանոնները Դավիթ Տերտերյանի հետ պայքարում։ Վրա հասած Տերտերյանը շատ լավ գործեց ու նաև ինչն է կրկնություն, այն ժամանակ էլ 11 մետրանոցը վաստակեց Դավիթ Տերտերյանը։ Իհարկե բաց այդ խախտում էր Լիմա, հարված և գոլ, առաջնության լավագույն ռմբարկուն, բացում է այս խաղի հաշիվը, Մայլսոն Լիմա 10-րդ գոլը, Վիպեթ Հայաստանի պրեմեր լիգայի այս առաջնությունում շատ արագ, Արարատ Արմենիան խփեց այդքան անհրաժեշտ գոլը, և այս առումով էլ սցենարը կրկնվեց, Լիման էլ այն ժամանակ իրացրել էր 11 մետրանոցը ու այս դեպքում էլ ամեն ինչ հստակորեն կատարեց։ Արարատ Արմենիան այս առաջնությունում հիմնականում Ալեմա ուներ խաղում։ Հիմա կվերադառնա խաղադաշտ Կլիմենչուկը, մինչ այդ սխալ և ԲԿՄ-ն պատասխանում է 1-1։ Հաշիվը հավասարված է։ Խաղի սկզբնամասում Արարատ Արմենիայի խփած գոլին այսպես է պատասխանում ԲԿՄ-ն։ Սպասենք կրկնապատկերին, թվում էր, թե որևէ վտանգ չկա, բայց այս անգամ էլ Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները կոպտագույն սխալ թույլ տվեցին, ինչպես տեղի ունեցավ Ալաշկերտի դեմ մրցավեճում։ Ահա Դիեգո Բարբոսան նվիրեց գնդակը Գրենիկ Պետրոսյանին և նրա փոխանցումից հետո Մարտին Գրիգորյանն է գոլ խփեց և հաղթեց 3-0 հաշվով։ Շատ են այդպիսի հանդիպումները, բայց շատ շեղվենք խաղից, Եգոր Կլիմենչուկ, Արման Ներսեսյանը մի փոքր անվստահ խաղաց, եղավ վերջին պահին անդրադարձ 11-րդ րոպեին, Մայլսոն Լիման գոլ խփեց հենց 11 մետրանոց հարվածով, իսկ 28-րդ րոպեին պատասխան գոլը մրցակցից խփեց Մարտին Գրիգորյանը։ Արմեն Համբարձումյան, Արարատ Արմենիան անցնում է գրոհի և Ներսեսյանն է տիրում գնդակին այս խաղացողները։ Լիմա, հարված և բարձր է ստացվում առաջնության լավագույն ռմբարկուի Գրիգորյան։ Հակապրեսինգ, ԲԿՄ-ն շատ լավ խաղաց այս իրավիճակում, Միքայել Միրզոյան գոլ, ԲԿՄ-ն հաշվի մեջ առաջ է անցնում, Միքայել Միրզոյանն է դառնում գոլի հեղինակ, երկրորդ գոլը այս առաջնությունում Միքայել Միրզոյանի կողմից, բայց սա միայն Միրզոյանի արժանիքը չէր, սա թիմային գոլ էր, և ահա այս հատվածից ամեն ինչ մեկնարկեց, Մուրադյանը սխալվեց, Սարամ Խամոյանը վերադարձրեց գնդակը ԲԿՄ-ին և հրաշալի հարված է կատարում Միքայել Միրզոյանը։ 3-4 ֆուտբոլիստներով ահա այս հատվածում հակապրեսինգի դիմեցին, Արարատ Արմենիային ճնշեցին և ստիպեցին սխալվել, իսկ Միքայել Միրզոյանը գեղեցկագույն գոլի օգնությամբ հաշիվը դարձնում է 2-1 ԲԿՄ-ի օգտին։ Ահա այսպիսի զարգացում քաղաքեսի սկզբնամասում Արարատ Արմենիան չստացավ այն առ Սանոգո, տեղաշարժվում է կենտրոն, Բուրկինա Ֆասոյի հավաքականի կիսապաշտպանը Օտուբանջո, Զաքարիաս Սանոգո, շեղ է ստացվում Սանոգոյի հարվածը, անկյունայինն է այս մրցավեճում, Լիմա փոխանցում Տերտերյան, Կլիմենչուկ և Յուսուֆ Օտուբանջո, խաղից դուրս վիճակ չկա, հաշիվը հավասարված է, 2-2,
Ստանդարտի խաղարկումը 10-րդ անկյունայինը Արարատ Արմենիայի այս հանդիպան ընթացքում վերջապես 126-16 նախ Տերտերյանը գնդակը մի փոքր հետ ուղարկեց, հետո Կլիմենչուկը փորձեց հարվածել եւ Յուսուֆ Օտուբանջան խփում է ընթացիկ առաջնությունում իր 7-րդ գոլը։ Ահա եւս մեկ անգամ եւ ԲԿՄ-ն գոլ է բաց թողնում Ստանդարտից։ Ի անցնում ԲԿՄ-ն։ Գալստյան Ալվին Թերրան է խլում գնդակը, իդեպ Ալվին Թերրայի մասին եւս նա Կիսապաշտպանական երրիակում է տեղ զբաղեցրել հենակետային գոտում Մուրադյանն է, Ժիրայր Շահոյան մտավ Տուգանային հրապարակ փոխանցում եւ Ստեփան Մկրտչյանը հերացրեց Ավետիսյան եւ հարցակողներ Միսակ Հակոբյան ու Հայկ Ղևոնդյան, Հակոբյանը խաղադաշտում է, Ղևոնդյանն էլ քիչ անց երևի թե կմտնի ասպարես, Շահոյան փոխանցում Օտուբանջոյին, Ներսեսյանն է փրկում եւ Յուսուֆ Օտուբանջո ճիշտ վարվեց Դմիտրի Գունկոն, որ նրան պահեց խաղադաշտում, չփոխարինեց, թեև կարծես պատրաստվում էր այդպես վարվել եւ Արարատ Արմենյան հաշվի մեջ առաջ է անցնում դուբլե ձևակերպում Օտուբանջոն, ինչպես եղավ Արարատյան դերբիում։ Այսպիսի թեթևությամբ Արարատ Արմենյան հաշվի մեջ առաջ է անցնում, չէ ասի թե խաղով գերազանցում էր մրցակցին, պահեր էլ շատ չուներ, սակայն թիմի կարգը հենց այսպիսի հատվածներում է երևում։ Նախ Շահոյանը գերազանց խաղաց, փոխարինման մտած, Ներսեսյանը փրկեց առաջին դրվագում, իսկ երկրորդի Շահոյան թողնում է գնդակը Լիմային եւ շեղ է ստացվում հարվածը։ Երկրորդ իր առաջին գոլով անցավ Օտուբանջոյից, իսկ նիգերիացի ֆուտբոլիստը հավակը չի տուժել, հիմա այս հոգնած ֆոնին դժվար է դիմակայելը։ Օտուբանջոն մնացել է, նրան միացել են Էզան Շահոյանը, հարված Ներսեսյանը տիրում է գնդակը Արարատ Արմենիայի բարձր կարգի վերջո իրենն ասաց։ Երկրորդ խաղակեսերի մասնագետ է դարձել այս թիմը։ Եվ վերջ, հաղթանակը ամրագրվեց Արարատ Արմենիան, ինչպես եւ առաջին շրջանում այս անգամ էլ ԲԿՄ-ին հաղթեց 3-2 հաշվով շատ դժվարին պայքարում։